ստեղծարը եւ այսօր ինձ հետ է Էնի Բերը։ Մենք այսօր անելու ենք Pizza Challenge։ Challenge-ի իմաստը այն է, որ տեսեք, ստեղ ինչեր կան, այս բոլորը կեսը pizza-ին համապատասխան են, կեսը անհամապատասխան, ու մենք այստեղից պետք է քաշենք թղթեր, որոնց վրա կան այս բոլոր մթերքների անունները, ու տեսնենք թե ինչ կընկնի, ասենք ինչ ընկնի, պետք է դցենք այս խոմարի վրա։ Ու հետո վերջում ամենահավորն է, որ մենք պետք է ուտենք ու տեսնենք, թե մեր մոտ ինչ է ստացվել։ Եվ մեր գործը գոնե մի քիչ հեշտացնելու համար մենք ձեթը եւ սոուսը առանց քաշելու կլցնենք խմորի վրա։ Եկեք արդեն սկսենք։ Մենք ահա կսեցինք եւ հիմա մենք կանենք չինգաչունգ, որպեսզի տեսնենք թե ով է առաջինը քաշում։ Չինգաչունգ, չինգաչունգ։ Ես եմ քաշում առաջին։ Անդեղ են։ Ես կքաշեմ։ Չէ, սպասի, դա քաշի։ Մեղր լինի է, բայ ես է կոտք։ Մեղր, մեղր, մեղր։ Պոմիդոր։ Ահ, կանի։ Հելը որ։ Քաշենք մյուս։ Ինչ-որ թե մեղր, մեղր։
Բասուրմա։ Չեմ ուզում։ Գողամ։ Կոնը վիտամիններով լի սալատ եմ, պիցայա։ Մենք արդեն բաստուրման և կաղամբը լցրեցինք, արդեն հիմա շարունակենք, քաշի։ Շաքարավազ, մանդարին, տիրա, վերցրու շաքարավազը, սկես մանդարին։ Դե հիմա արդեն քաշենք մյուսը, որովհետև արդեն լսեցինք ինչ պետք էր։ Կետչուպ, կետչուպ, պանիր, պանիր, բայց այս սենց պանիր։ Նս ենք սիրում սեն սարկվում, ոսր տանել մենք իչ-որ մետտա իմ մեկին յուրը սիրենք, լավ իմ անցնեք արդեն մյուս մյուսին։ M&M's, ես են չի չէ ինչ-որ մտածում եմ։ Սուջում։ M&M's, կոնեմ ասկերը մի քիչ քիչ լինի, կոնեմ ասկերը մի քիչ քիչ լինի, որ կանաչ։ Աղաչում եմ մենակ ոչ էտ Վարում Համ իմոնիսը, համ իմոն դրամ է Չոնուշկոտ ագոր, ես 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 չոնուշոտով բան Շտացած է շատ չում, բայց կպորձ What?
Ճիգը դու մորդ։ Տանջում եմ ես։ Հերիկա, հերիկա, վսյո, հերիկա, անի, հերիկա։ Ոտ նեց հարս ուծող ուկենույ է, հա։ Վսյո, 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 ով, վսյո, վսյո։ Դու կաշերպիր ես, ով։ Մեզ մնաց ընդամենը 4 մթերք, որոնք մենք պետք է լցնենք։ Ես շատ եմ ուզում, որ մեղր ենք նյանի, ոտ եմ ինքը զզվում եմ էր։ Բիբար, քաղցր։ Բանիր։ Մնում է լիմոնը եվ մեղրը։ Իմը բանիրի ամբողջ տեսականի մոտա։ Իսկ իմը բիբարի բոլորդ եմ պանիրը։ Չէ, ես չեմ ուզում, ինչ որ կտտում եմ որ ուզում։ Պիցաները արդեն պատրաստ են։ Եթե դուք կողմ եք այս իմ հոտած պիցային, ապա կոմենտներում դու մեկ հեշտեգ հոտած պիցա։ Իսկ եթե կողմ եք իմ գունագեղ Disneyland-ին նման պիցային, ապա գրում եք հեշտեգ գունագեղ պիցա։ Բայց ապա մեն հիշենք, որ սա իմ ալիքն է և փորձեք կվերկենի մոգտին։ Իսկ հիմա արդեն ժամանակն է, որպեսի մենք այս մենք հոտած և գունագեղ պիցաները դնենք վառարանում, որպեսի… Եվ փորձեք նրանց հացինք համեղ… Համը… Դե ինչ, այսպիսի հիասքանչ գեղեցիկ և գույնիսկ ու պիցաներ մենք ստացվեց ամենագեղեցիկները։ Դե ինչ, մենք ուզում ենք մի քիչ հետաքրքրացնենք, ու որպեսի դուք չասեք դու չի կերար պիցան, ուղակի դրեցիր բերանդ, գնացիր թիկեցիր տենց բաներ, մենք որոշել ենք անենք մրցույթ ու վերցնենք մի կտոր ավել մեկս մեր պիցաներից, դե իհարկե ես հետո փորձել եմ անի պիցանի սկինքը իմ ու կտեսնեք, վերցնենք ես պիցաները յախք ու ժամանակ ենք պահելու ու տենք ես յախքը մի րոպեվա ընթացքում, ով ինչքան կերաբար, թիկել չկա, հիմա ժամանակը պահեմ, տեսեք որ մի րոպե եւ մեր challenge-ի մասնակցող ով շատ շատ կերավ նա կհաղթի։ Եվ մեր կտորների մեջ կան ամեն ինչից, որովհետև մենք այնպես հիասքան չէինք դասավորել, որ այնպես ստացվեց, որ բոլորից ամեն մթերքից կար մեր յուրաքանչյուր կտորի մեջ։ Դե ինչ, պահենք 1 րոպե ժամանակը, ահա, եւ ժամանակը գրքեր։ Այդ ունկա այդ այս կոտար։
Կակս ամենը ահավոր չելենջը ես էր։ Իսկ իմա ես կպործեմ անի իպիցեց սկինքին։ Ես մի ատիկ ըկեր։ Հեի կաբտվես։ Մի քիչ ես կետ։ Անի, անդրդանություն ես անում է դաղաչիկ։ Հիմա անի կուտի իմ պիցայից և ես ես էլ իրա պիցայից։ Երեք, չտ։ Միակ։ Ճանկաշակ ես։ Ես պան իր մորդում ա։ Նա դես բան անելի կծան։ Հումովը։ Բանանը վարունգ է չպործեք, մա տալուլեք։ Ես իմ պիճան է մոտում գնա։ Շուտ ա, շուտ։ Երբ եք լիմոնը եմ եմ դեպսի հետ շուտ եք։ Ես լիմոնը չի ուտում։ Ես լիմոնը չի ուտում։ Կեր։ Դե ինչ այսքան էր մեր աշխարհը մնա զզբելի չելենջներից։ Դա համով է։ Միքը բութվես։ Չո համով է։ Դիր։ Արի դիր, խոսանք պրծնենք, նոր ինչքան կուզես կբթվես։ Կտամ կտանես ձեր տուն։ Ուրան։ Դե վերջ այսքան էր մեր աշխարհի ամենազզվելի չելենջներից մեկը պիցա չելենջը։ Եթե ձեզ դուր եկավ, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին, այսինքն սեղմել ներքևում գտնվող կարմիր կոճակին, սեղմել լայք ներքևումը, և գրել լավ մեկնաբանություն, եթե ցանկանում եք նոր վիդեոներ Annie Berry-ի հետ, և բաժանորդագրվել իմ ալիքին։ Ձեզ հետ ես Esther Starr-ը և Annie Berry.